Ապրիլի 10-ը հայտարարված էր Լեհականոր Եվրամիությունը Լոֆթ Գյումրիում ծրագրի շրջանակներում։ Ազգային խոհանոց Լեհական երաժշտություն Լեհաստանի պատմության վերաբերյալ վիկտորինա, երկու պար։ Ամենը ներկայացվել է Հայաստանում Լեհաստանի արտակարգ և լիազոր դեսպան Պավել Չեպլակի դատին։ Միջոցառմանը ներկային մարզային իշխանության ներկայացուցիչներ, մշակութային և հասարակական գործիչներ, հայ համայնքի անդամներ։ Միջոցառման նպատակն է հնարավորինս սերտացնել հարաբերությունները Լեհաստանի հետ, ամրապնդելով կապը Լեհական հայ համայնքի հետ։ Շատ ուրախ եմ, որ հնարավորություն ունեմ այսօր ձեզ հետ մասնակցելու այս միջոցառմանը։ Հուսով եմ ձեզ դուր կգա Լեհական մշակույթը և երիտասարդները մասնակցություն կունենան միջոցառումներին։ Եմն լովթում ծրագրի շրջանակներում այս անգամ անդրադառնում ենք Լեհաստանի օրվան, մենք ունենք գործընկեր Գյումրիում և Պոլոնիա Գյումրին է դա, որի միջոցով մենք կարողացանք շատ ավելին իմանալ Լեհաստանի մասին, թե թիմը, թե առհասարակ կամավորական թիմը, որը էլի շատ մեծ բանակ է մեր կողքին կանգնած, և այսօր նաև հյուրընկալում ենք Լեհաստանի դեսպան Պավել Չեպլակին, ով ևս դեսպանության հետ մեկտեղ ներգրաված է ողջ գործընթացում, և կարծում եմ, որ այսօր ևս բացահայտման օր է լինում, որովհետև ինչպես նկատում եք, մենք հենց սկզբից անդրադառնում ենք ոչ այդքան հայտնի մշակույթ ունեցող երկրներին։ Ողջունել եմ, որ այսօր նաև ևս այս միջոցառումների շրջանակում, երբ տարբեր երկրների մշակույթներ, տարբեր երկրների դերակատարներ, քաղաքական գործիչներ, դեսպաններ և մշակույթային գործիչներ Երևանից դուրս են փորձում նաև ներկայացնել իրենց մշակույթը, ներկայացնել իրենց պատմությունը, իրենց խոհանոցը, այն հնարավորությունները, որոնք իրենք տեսնում են Հայաստան հետ, համագործակցության պարագայում պարոն դեսպան հետ կարճ հենց քննարկում ունեցանք և կարծես թե հենց փոքրիկ ծրագրային նաև նախանշումներ կան, այսինքն այս տեսանկյունից լավ հնարավորություն է, լավ հարթակ է և ուրախ կլինենք շարունակաբար տեսնել տարբեր երկրների մշակույթներին, տարբեր երկրների ներկայացուցիչներին այս հարթակում։